Ձեզ հարգելի նետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում Անահիտ Կարապետյանի հետ, լրագրող, այս պահին Հայաստանում չի բնակվում, շնորհակալ եմ Տիկին Կարապետյան մեզ միանալու համար, մենք ձեզ հետ խոսել ենք Հայաստանում տեղ ունեցող գործընթացների մասին, այն մասին, թե ինչ պրոցես է գնում, ըստ էության կարող եմ արձանագրել, որ Փաշինյանը չի շեղվել իր ուղուց, հանդիմությունը գուցե շեղվել է, դանդաղում է, չի հասցնում, բայց Փաշինյանը այն պրոցեսը, որը նախատեսված է, մինչև վերջ կարծեք թե տրամադրված է տանելու, հիմա հասել է հանգուցային մի տեղ, կարևոր մի հատված, Թուրքիայի հետ արդեն հարաբերություններ են կարգավորվում, ինձ համար օրինակ տպավորություն է, որ Թուրքիայի հետ ամեն բան արդեն իսկ պայմանավորված է, և Ռուբեն Ռումինյանի ու այս Թուրքիայի կողմից ներկայացած այդ Սերդար Խլչի հանդիպումները ուղղակի բեմականացում են, որպիսի տպավորություն ստեղծեն, թե հիմա են պայմանավորվածություններ ձեռք բերվում և ոչ թե արդեն իսկ կան անհայտ պայմաններում, անհայտ վայրում և անհայտ մարդկանց մասնակցությամբ ձեռք բերված։ Դուք ինչ տպավորություն ունեք այս մասով։ Այդ ձեր ունեցած տպավորությունը իմ մեջ ամբողջովին տպավորություն է, այնպես էլ կա։ Բայց միշտ ասել եմ, որ իրանք մատուցման ձևեր գտնում են, այս անգամ էլ գտան, ասենց աստիճանաբար ուլարկուլ մատուցում են, որպեսզի խուսափեն ժողովրդը հանկարծ փորձի ոտքի կանգնել, չնայած իրանք դրադեմ էլ կարծում եմ, որ ունեն միջոցներ, որովհետև իմ կարծիքով լիքը թուրք կա, թե ադրբեջանցի, թե թուրք կա Հայաստանում, նաև պակիստանցիներ, այսինքն թշնամիներ կան ներսում, որոնք, որ կարծում են, որ կան ոստիկանական համակարգում և կան նաև դրանք իմ վախերն են, հասկանում եք, ես որոշակի փաստի չեմ տիրապետում, բայց ես մտնում եմ Թուրքի տրամաբանության մեջ, մտնում եմ այս մեր թուրք իշխանության դրամաբանության մեջ ու կարծում եմ, որ կան այդ թուրքերը ու իրանց համար մեկից մեկ կլինի քաղաքացիական պատերազմը պրովոկարան է, ոչ թե մերոնք քաղաքացիական պատերազմ կան են, մերոնք միշտ վախենում են դրանից, առ այսօր, որ ընդդիմությունը չի գնացել այդ քայլի, կարծում եմ հենց այդ պատճառով է եղել, բայց եթե մի խումբ ոնց որ միշտ դուրս է գալիս ինչ-որ հարցով, եթե իրենց պետք լինի, անպայման պրովոկացիա իրենք կանեն քաղաքացիական պատերազմ։ Իդեպ հետաքրքիր է, որ այսօր ես էլի նման մի քննարկում ունեցել եմ, և հետաքրքիր է, որ նորից իմ հյուրը նույն համոզմանն էր, որ ընդդիմությունը դանդաղում է, որովհետև ընդդիմության առաջնորդներ են նախագաներ, որոնք բոլոր իրենց թերություններով հանդերձ պետականություն են իրենց մեջ կրում և հասկանում են, որ քաղաքացիական պատերազմի վտանգ կա, և քաղաքացիական պատերազմը կարծեք թե Նիկոլ Փաշինյանի ձեռքին վերջին զենքն է, որը նա գործի է դնելու, եթե հասկանա, որ իշխանություն է կորցնում, և հենց այդ նպատակով է, որ անընդհատ իշխանությունը ի հակադրություն տրամաբանության պարակվածություն է սերմանում հանրության մեջ, խորացնում է պարակվածությունը, որպիսի անհրաժեշտության դեպքում շատ հեշտ լինի քաղաքացիական պատերազմ նախաձեռնել։ Հետաքրքիր է, որ դուք երկրորդ մարդն եք օրվա ընթացքում, ում հետ քննարկում եք, այս մտքին են գալիս միասին։ Գիտեք, վտանգը նաև ինչու՞ է կայանում, որ և դրսում, և ներսում արդեն բոլորը խաղում են բաբակ, ըստ էության վերջին փուլն ըստ էության, ու զուտ ինքնապահպանության բնազդով իշխանությունը պիտի գնա այդ քայլին, որովհետև իրան ուրիշ փրկություն չկա, եթե Թուրքիան իրան թույլ էլ տա ապրելու կամ իրա վարչակարգին, ապա հայերը հաստատ թույլ չեն տալու դա ոչ թե ապրել, այլ գոնե նորմալ գոյատևել է, հաստատ իրամոտ չի ստացվի հետական իրականությունում, ընդպես որ
սրվում են բոլոր կողմերից, ուրերը սրվում են ու մոտենում են իրար։ Ես այդպես եմ ընկալում։ Հատա հետաքրքիր է, որ նա մոտենում է փետրվար ամիսը, երբ նախորդ տարի գլխավոր շտաբի հայտարարությունը եղավ։ Հետաքրքիր է, որ ես այդ ուղությամբ սկսել եմ որոշակի փոքրիկ ուսումնասիրություն անել եւ նկատում եմ Թուրքիայի նախանձախնդրությունը Փաշինյանին իր պաշտոնում պահելու։ Էրդողանն էր հայտարարություն տարածել, արտգործ նախարար Չավուշօղլուն, Էրդողանի խոսնակը երկու անգամ խոսել էր դրա մասին։ Եվ ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ փետրվարի 25-ին նախորդ տարվա Փաշինյանի տապալումը չեզոքացրեց Թուրքիան իր ակտիվ ջանքերով։ Եվ արդյոք դա կարող էր նաև այսպիսի տեսակետներ, որ եթե գլխավոր շտաբը գնար կոնկրետ գործողությունների, ապա չի բացառվում, որ Թուրքիան, եթե ոչ ուղիղ հարձակմամբ, ապա գոնե զենքի մատակարարմամբ, այս Հայաստանում տեղակայված իր սադրիչներով կարող էր քաոսի վերածել Հայաստանը։ Թուրքիան դա ձեռք կտար։ Ես չեմ կարծում, որ դա Թուրքիան է արել, դա արել է Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանի խաղի մեջ դա չէր մտնում, դա այն մեծ ըստ էության երկու ծրագիր է գործում։ Մի ծրագիրը արևմտյան կողմը, մյուսը հյուսիսային կողմը, ու այդ ծրագիրը խափանեց հենց Ռուսաստանը, որովհետև ինքը ժամանակ պատրաստ չէր պատերազմի մեջ մտնելու։ Ինքը տեսեք, հիմա փորձում է իրավական ճանապարհով գնա այդ բոլորին, բոլոր միջոցները սպառի, հետո փորձի մտնել։ Չնայած ես համոզված չեմ, որ էլի մեր տարածքը տարածքում չի պայթելու, դա Աստված երբերը չպայթի ու հատկապես մեզ մոտ չպայթի, բայց ինքը Մովսեսի քաղաքականություն էր վարում, մտնում էր, հենց վտանգը կա, պոչ թողնում է, կորչում է, այս գոնե վերջի 100 տարվա պատմությունները, դա այն վկայում, բայց դա չի նույնի, ես չեմ միանշանակ, չեմ ասում, որ իրենք մեզ դիտարկում են որպես կցորդ, որպես պոչ, ու դա իրանցն է, բայց իրանց պոչ նորից աճացնում են իրանք։ Ուզում եմ ասեմ, որ Հայաստանը իրանց համար երկիր չի, ժողովուրդ չի, դա միջոց է պայքարելու Թուրքի դեմ։ Տիկին Կարապետյան, ես Ռուսաստանը, որովհետև ինքը այդ պահին պատրաստ չէր մտնելու պատերազմի մեջ, ես այդպես եմ գնահատում, չի բացառում, որ ես սխալվում եմ։ Հիմա հետաքրքիր է, ես մի գրառում կարդամ, փորձենք միասին վերլուծել։ Կոմիտաս վարդապետ Հովնանյանն է գրել, Թուրքիայում ապրող մի քուրդ ծանոթի խոսքերով, Հայաստանի Հանրապետության թիվ 1 դեմքի անվտանգության մարտիկների կեսից ավելին թուրք հատուկ ջոկատայիններ են։ Նրանք իգին իրենց կյանքի պարտավորվել են պաշտպանել առաջին դեմքին, ինչպես տուն վերադարձածներից մեկն ասել է, ավատարմության փոխարեն կատարյալ նվիրվածություն։ Միջև ձեր պատասխանը լսել է սրա մասին, հետաքրքիր է, դուք հիշում եք, որ պատերազմը նոր էր ավարտվել և ցուցարարներ կային փողոցում, Բաղրամյան փողոցում, Նիկոլ Փաշինյանին ուղեկցող մեքենաներից մեկը անվտանգության ինքնաձիգը ուղել էր փողոցում կանգնած կանանց վրա։ Երբևէ որևէ Հայաստանի իշխանավորի, որևէ իշխանավորի Հայաստանի անվտանգության աշխատակիցները երբևէ իրենց այսպես չեն դրսևորել։ Ես օրինակ հիշում եմ, որ այսպես այլանդակ, այսպես բացայտ ցինիզմով լծված գործողությունները իրենց դրսևորում էին Էրդողանի թիկնապահները, հիշում եք, որ Միացյալ Նահանգներում անգամ ցուցարարներ ծեծեցին ազգությամբ եզդի և հայ ցուցարարների, որոնք Էրդողանի դեմ էին բողոքում։ Սա ընդհանրապես հավանական, այս բոլոր հանգամանքները, մեր ենթադրությունները, վերլուծությունները հաշվի առնելով, հավանական համարում եք, որ Փաշինյանի անվտանգությունը իրապես թուրքերը ապահովեն, թե ոչ։ Իհարկե, որ Նիկոլին մի բան պատահեցող է վնաս կրելու, իհարկե թուրքը, բարձե, տրամաբանությունն է, դա ասում, տրամաբանության դեմ խաղ չկա, ում կվնասի Նիկոլի չգոյությունը,
Թուրքիին։ Բայց ինչպես է սա հանդուրժում պետական պահպանության ծառայության երկարամյա աշխատակիցները, լավ, իրենց էլ թողնենք, Ռուսաստանի Դաշնությունը, որը իր շահերն ունի այս հատվածում, հատկապես Հայաստանում։ Տեսեք, ես իզուր չասեցի։ Կամ միջավայր կամ Փաշինյանը ինչպես է կարողանում օրինակ բացատրել ռուսներին, թե ինչու է թուրք թիկնապահներ պահում։ Բացատրություն կարող է լինել դրան։ Չեմ կարծում, որ դա այնքան բացահայտ է, որ ի վերջո հիմա Ռուսաստանն էլ ա ձեռք տալիս, որ անվնաս լինի Նիկոլը, որովհետև ով ստորագրեց այդ Ղազախստանի դեպքերում այդ հակի միջամտությունը, Նիկոլը, դա հենց այնպես չեղավ, մնավանդ որ այդ նախագահության համար ժամանակ Հայաստան դեռ բավականին ուներ, հանկարծ ով նախագահությունը վերցնում ա հապկի Հայաստանը ու որոշումը ստորագրում ա, չէ կարծում որ այստեղ ինչ-որ բան դավադրություն կա։ Հենց այնպես հոչի լինում, չնայած դա նաև ականջ քաշելու միջոց է, բայց արի տես, որ այս պահին Նիկոլը իր համարշագանակներ էլ ա կարողանում հանի այդ կրակից, ասում ա, որ մեզ մոտ էլ այդպիսի բաներ լինեն, ապկին կդիմենք, այսինքն որպես ճնշման միջոց, ոչ թե թուրքից պաշտպանվելու միջոց, այլ ընդդիմությանը պաշտպանելու միջոց, այս ամյաբայ այն տեսակն ա, որ չի բռնվում, հասկանում եք, անուղեղ տեսակա, ոչ չբռնող տեսակա։ Այսինքն դրան պետք մենակ ոչնչացնես։ Երկու ծայրահեղ կողմերի խաղի զոհն ենք այսօր, ու միշտ ենք եղել այդ զոհը։ Որ զոհի կներեք, ես մի շատ կարճ փորձեմ ձևակերպեմ, զոհի հոգեբանությունը մեր մեծ զարգանա, որովհետև ի սկզբանե այս Հայաստան երկրի տարածքը հային տրվելա նրա համար, որ ինքը ուժեղ լինի, ոչ թե զոհ լինի, այ հենց դա մեր գլուխը մտնի, այս պրոբլեմները չենք ունենա։ Այդ միշտ փոճուր մարդիկ են գալիս, սեփական կշիռ չունեցող մարդիկ են գալիս, փոճուր մարդիկ են գալիս իշխանության, որոնք կշիռ չունեն, կշիռ չունեն, դրա համար հակվում են կամ այս կողմը, կամ այն կողմը, հենց որ իսկական հայ ունենա, ներքին կշիռ ունենա, իր ազգին զարգացնի, իր կշիռին համապատասխան, այդ երկիրը երկիր կդառնա ուժեղ ու ինքը կթելադրի։ Այդ խաչմերուկում, որ մեզ դրել են, չեն դրել հենց այնպես է, որ չորս կողմից գան, ինչ ուզեն են անեն, դրել են, որ մենք մշակույթների տարածող ալնենք, մենք զտող ալնենք, մենք իմանանք ոնց ենք տարածում, ու սրանք խոսքեր չեն, ոչ էլ հեքիաթներ են, ի սկզբանե մեզ այդ տարածքը տրվելա հենց դրա համար, ու շումերական արձանագրությունները իզուր չեն ասում Արատայի երկիր, աստվածների երկիր, սա հեքիաթ չի, սա իրականություն ա, որից մենք շատ-շատ հեռացել ենք, որովհետև Նիկոլա նմաններ են եկել, մեկ էլ Լևոն Պետրոսյանականներ են եկել, որոնք իրանք սեփական կշիռ չունեն, իրանք թատրոն ցուցադրելով, չգիտեմ ինչ ցուցադրելով, իրանց դատարկությունը փորձել են դեմոնստրացիայով ներկայացնել, բայց իրականում տակ բան չկա, այ դրա համար էլ հակվել են կամ ես կոմ, կամ են կոմ։ Իրավիճակի մասին թերևս վերջին հարցը, Փաշինյանը մահապարտ է, Փաշինյանը իր տրամաբանությամբ նման է ջիհադիստի, որը պատրաստ է պայթեցնել իրեն և շրջապատը, մյուս կողմից մենք արձանագրում ենք, որ կան ընդդիմության առաջնորդ նախագաներ, որոնք ամեն կերպ փորձում են հետ պահել հանրությունը երկիրը քաղաքացական բախումներից, և Փաշինյանը շատ լավ է հասկանում, որ նախագաները փորձելու են հետ քայլ անել, միայն թե քաղաքացական բախումներ չլինեն։ Ստացվում է, որ Փաշինյանը հավերժ կառավարման գործիք է ստացել, այո։ Փաշինյանը իր գործը կավարտի ու Փաշինյանի ճանապարհ կտան հեռանալու, եթե իհարկե լավ տղերքը, մեր լավ տղերքը ճանապարհը չփակեն, բայց միևնույն է, Փաշինյանը հեռանալու է, սա հակաբանական ու հակաբնական վիճակ է, ու այդ աշխարհաքաղաքականությունը այնպես կզարգանա,
որ Փաշինյանը մկանցակին 1000 թուման գտա, թուման արդեն ունի ըստ էության, բայց այդ թումանները իրան չի փրկի, սա չի կարա երկար շարունակվի, ոչ աշխարհակաղակական էս վիճակը, առավել ևս ոչ էլ հայաստանյան վիճակը, ու ես այդ ամբողջ բաները, որ միշտ ասում էի, ես ընդհանրապես խոսքի լուսակույտին չեմ տիրապետում, ես հետո, որ ինքս ինձ լսում եմ, շատ զգոհ եմ մնում, որտեղ միշտ ամենակարևոր բաները չեմ ասում. Ես ինչի էի ասում, որ մարդիկ զինվեն, զենք բռնող տղեր կամ պայման զենք ունենան, որպես հրացանով մարդ չէի ուզում իրանք ներկայանան, որ օկտուրները չկաչխկացնեն, չէ, ստվերային կառավարություն պիտի լիներ ու պիտի ուղորդեր այդ մարդկանց, ու որպեսի օրակարգը ոչ թե թելադրեր Նիկոլը, այլ այդ տղերքը թելադրեին օրակարգը, իսկ հիմի օրակարգը թելադրում ա Նիկոլը, մենք էլ նստում զրուցում ենք, պարզաբանում ենք, ամենքս մեր մտքի փայլատակումներն ենք դրսևորում, այդքան բան, իսկ այդ տղերքը կարային փոխեին օրակարգը, եթե համագործակցեին մի կենտրոնական ինչ-որ մի ուժի ձեռքով, շատ սիրուն ծրագրերով, օրակարգը մենք կթելադրենք, ոչ թե իրենք մեզ, ինչ-որ մի խլնքոտ լակոտ, ինչ-որ մի, չգիտեմ, եթե մեր երկրում չլիներ ես ամբողջը, ես սև հումոր կանեի, բայց հիմա սև հումորը չեմ կարողանում անեմ. Ինչ Հարավեցյան, եւ վերջում մի հարց ինձ հետաքրքիր, դուք որ կողքից եք դիտում Հայաստանի իրադարձությունները, ձեզ համար հասկանալի է ինչու են ընդդիմության դրոշի ներքո հանդես եկողները շատ հաճախ իրենց թիրախում պահում Քոչարյանին եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանին? Այդպես գիտեք, որ այդ հարցը տվեցիք, ես մի քանի օր ես էլ եմ այդ մտածում, ընդհանրապես ես խառը պատմությունների ժամանակ, ոնց նկատում եք, Քոչարյանը միշտ առանձնացվում է, չնայած ընդհանրանում է նախկինների մեջ, բայց ինքը միևնույն է առանձնացվում է. Մի օգուտ Քոչարյանը պիտի ասեմ, որ թիրախի տակ հայտնվել են հայոց բոլոր արժեքները, այնպես որ պարոն Քոչարյանը կարա ինքը իրան մխիթար ինքը հայոց արժեքը, դրա համար են ուզում ոչնչացնել. Արժեզրկեն, ինչպես արժեզրկում են եկեղեցին, ինչպես արժեզրկում են պատմությունը, ինչպես արժեզրկում են բանակը, ինչպես արժեզրկում են հայ արժանապատվությունը, ի վերջո արժանապատիվ մարդ ա եղել, ու այսօր էլ պինդ կանգնած ա, չնայած ես երբեք իրեն չեմ իդեալականացնում, չեմ էլ փորձում իրա սխալները, շատ լավ գիտեմ, բայց հույս ունեմ, որ այս ամբողջը հրաշալի դպրոց եղավ իրա համար, ու այնքան լավ դպրոց եղավ իրա համար, որ Ռուսաստանը, որ կարծում եմ, որ այլ ասեմ, կարծում եմ, որ այլևս ինքը թեկնածու չի լինի Ռուսաստանի համար, որովհետև այն, ինչ որ ես կարծում եմ, որ ինքը արժևորել այրա մեջ ես տարիների ընթացքում, դա ձեռնտու չի լինի Ռուսաստանի համար, որի համար ափսոսում եմ։ Շատ լավ, իսկ գուցե մի օր Ռուսաստանը ուղիղ չորոշի, թե Հայաստանում ինչ է կատարվելու։ Դաստված, մինչև հայ ինքը իրեն չարժևորի, դա տեղը չի ունենա։ Ես զարմանում եմ մարդկանց վրա, որ ուրախանում են, որ սովետական միություն երկրորդը կարող ա ծնվի, ես, հա, քրկության մի օղակ ա, բայց դա ինչ-որ կարճաժամկետ բան պիտի լինի մեզ համար, իսկ այս հսկա իլյուստրացիայից հետո, որ գործնականում ա կատարվում, որ բոլորի դեմքերը պարս հստակ ընդգծվում ա, այս հրաշալի իլյուստրացիայից հետո, այս մեծ ողբերգությունից հետո, նորից գնալ ինչ-որ մեկի թևի տակը մտնել, ես դա սխալ եմ համարում, բայց ես չեմ տեսնում նաև այն ուժերը, որոնք կարող են ինձ վերել ու երկիրը իսկապես կարողանալ ոտքի հանել, որովհետև, բայց ես այդ ուժերի կարիքը ինչու եմ նաև զգում, որովհետև այդ աշխարհակաղակական այդ զարգացումները այնպես պիտի գնա, ու ինչ եմ ասում, հակաբանական ու հակաբնական այս ամբողջը աշխարհը ներողություն պիտի խնդրի մեզնից,
աշխարը ներողություն պիտի խնդրի մեզ, որովհետև հայոց ազգը դոնոր է եղել եւ աշխարի համար, եւ նույն Ռուսաստանի համար, եւ արնախում այդ տզրուկ Թուրքիան ու Ադրբեջաններ ոչ թե դոնոր են եղել իրանց համար, այլ իրանց մեր հաշվին ապրել, ծաղկել, բարգավաճել են։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Կարապետյան, հետաքրքիր զրույցի։ Ես եմ շնորհակալ, ծնեցություն։